Սիրելի աբովյանցիներ, այս մի քանի օրերին մենք շատ կարևոր գործ ենք անում։ Հայաստանի քաղաքներով, գյուղերով ենք ճամփորդում, հանդիպում ենք մեր սիրելի ժողովրդին եւ ներկայացնում Սամվել Կարապետյանի եւ Ուժեղ Հայաստանի ծրագրերը։ Ու ժամանակը մեզ չի հերիքում, որովհետեւ այնքան շատ են մեր ծրագրերը, այնքան կարևոր են դրանք, որ չենք հասցնում անգամ ներկայացնել։ Խոսում ենք հետագա 300 000 ստեղծվելիք աշխատատեղերի մասին, տուրիզմի ծրագրերի մասին, Նարեկը Կարապետյան խոսում է իր կատարած մինչև հիմիկվա գործերի մասին, նոր ստեղծած գործարանների մասին։ Ժամանակը մեզ չի հերիքում։ Բայց մենք այդ իրիկվա ժամերին ավտոբուսով գնալուց ճանապարհին նաև նայում ենք, թե մյուսները ինչ քարոզարշավ են անում, ինչից են խոսում։ Մենք էլ տենում ենք մի հոգի կա, մի փոքրիկ խմբակահավաք է, այ մարդ ուտում են։ Արա ուտում են ես, արդեն մի ամիս ա դրանք ուտում են։ Ոչ ծրագիր ունեն, ոչ գործ ունեն, ոչ խոստում ունեն, ոչ հաշվետվություն։ 8 տարվա ղեկավար են, 8 տարի խոստում են տվել, ինչ խոստացել են, հակառակն են արել։ Ասել են խաղաղություն կբերենք, պատերազմ են բերել։ Ասել են հարուստներից իրանց հարստությունը թալանածը կբերենք, կբաժանենք ժողովրդին, թալանածը վերցրել են իրանց, եթե ինչ-որ բան վերցրել են։ Սուտը ստի հետևից ու հետ էլ ասում է՝ ժողովուրդ ջան, տենում եք ինչ լավ ենք ուտում։ Բա մեզ հնարավորություն չեք տալի, մե 5 տարի էլ ուտենք։ Մենք էլ ասում ենք, չէ, այ եղբայր, այդ հնարավորությունը մենք ձեզ չենք տալի։ Հերիք ա ուտեք, սկզբից սկսին կուկուռուզից, անցան կարտոշկային, հիմա էլ ասում է կարտոշկա ուտողներին էլ պիտի ուտենք։ Այսօր ասել, այ մարդ դրանց ոնց ես ուտում, ամենաշատ կարտոշկան Գերմանիա, Ռուսաստան են ուտում, դու դրանց ոնց ես ուտելու։ Բայց պիտի մենք դրանց ասենք, որ ախորժակ պահեն։ Ուտելու գործ ա բացվել։ Երկու օր առաջ Նարեկը իր ֆեյսբուքյան էջում ցույց ա տվել, թե ինչքան ծաղիկ ա ջերմոցի մնացել։ Ջերմոցներում, ճանապարհին, մաքսատաներում։ Այ բալե դուք պիտի ուտեք։ Այդ ջերմոցի ծաղիկն էլ պիտի ուտեք։ Այն ծիրանը, որ էս տարի Ռուսաստան չի գնալու, էդ էլ պիտի ուտեք։ Այն ալկոհոլային խմիչքները, որ չեն թողնում, էդ էլ պիտի խմեք։ Այն ջերմուկն էլ պիտի խմեք։ Այն օր էդքանից հետո կարող ա սեփական գազ էլ ունենանք։ Ասում ա, մենք գազ ունենք։ Այսօր Աստանայում Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստը չի գնացել։ Ունտեղ ընդունվել է հատուկ հայտարարություն Հայաստանի վերաբերյալ, առանց Հայաստանի մասնակցության։ Նորմալ մարդիկ գիտեն, թե դա ինչ հետևանքներ ա բերելու մեր պետությանն ու ժողովրդին, ինչ աղետ ա լինելու, բայց դա թյուրիմացության հետևանք չի, վստահ եղեք, սիրելի ժողովուրդ, ինքը գիտակցված ա դա անում։ Ինքը գիտակցված ա անում, որպեսզի հայերը հայտնվեն աղքատության մեջ, որպեսզի գործարարները սնանկանան, որպեսզի տեղ բացվի 300 000 ադրբեջանցիների համար։ Նա դիտմամբ ա անում այդ ամեն ինչը, եւ մենք նրան այդ հնարավորությունը չպիտի տանք։ Ու այնքան է կերե, որ մի մարդ Գեղարքունիքում էր, ասում էր, պարոն վարչապետ, մե ոտը չերես, այդ չորսը ոտդ էլ կդնես գազին։ Մենք էլ ենք ասում, պարոն վարչապետ, մի ոտը չէ, չորսը ոտդ էլ դիր գազին ու հայդա դեպի Ադրբեջան։ Սամվել Կարապետյանի հեղինակած նախաձեռնած օրենքը խափանելու է բոլոր սաֆարովների մուտքը Հայաստան։ Մենք ենք ապրելու մեր երկրում։ Ինչ-որ մի պահի նաև ես էի հուսահատված, հուսալքված։ Այսքան տարի պայքարում ենք մենք այդ փոքրիկ խմբակի դեմ, հաջողություն չենք ունեցել, դա փաստ ա, որ չենք ունեցել։ Բայց ես հիմա նոր ուժով եւ վստահությամբ եմ լցված։ Այդ ուժը ինձ տվել ա Սամվել Կարապետյանը։ Ուժեղ մարդու հետ մարդը միայն ուժեղ ա լինում։ Հավաքվել են ուժեղները, հավաքվել են ոչ միայն այստեղ, այլ հավաքվել են այստեղ, Աբովյանում, Գյումրիում, Երևանում, ամենուր, Սփյուռքում, եւ մենք ստեղծելու ենք ուժեղ Հայաստան, մենք ստեղծելու ենք ուժեղ Հայաստան, մենք ստեղծելու ենք։